Հայաստանի Հանրապետության Փորձագիտական Կենտրոնը նոր սարքավորումների շնորհիվ իրականացնում է փորձաքննություններ, որոնք մինչև այժմ հնարավոր չեն եղել։ Վերջերս հզոր թմրամիջոց համարվող լիզերգինաթթվի որակական ու քանակական հետազոտություն են արել։ Ձերբերված մաս սպեկտրոմետրիկ դետեկտորով գազային քրոմատոգրաֆի միջոցով հնարավոր է եղել իրականացնել LSD տեսակի թմրամիջոցի փորձաքննություն, որը նախկինում մոտ տասնամյակներ շարունակ փորձագիտական կենտրոնում չի կատարվել։ Դա աննախադեպ ձերբերում է մեզ համար։ Փորձագետը, որին անվտանգությունից ելնելով կադրում ցույց տալ չենք կարող, նշում է. Սարքը հնարավորություն է տալիս հետազոտություն իրականացնել միկրոգրամների քանակի ճշգրտությամբ։ Նոր սարքավորմամբ առավել դյուրացված համակարգով կատարում են հերթական փորձաքննությունը։ Ներկայիս հետազոտությունը կատարվում է արտերկրից ներմուծված ապորինի ժելեանման կոնֆետների մեջ արկա տետրահիդրոկանաբինոլ թմրամիջոցի հետազոտություն։ Հետազոտության արդյունքում ժելեատիպ կոնֆետների մեջ հայտնաբերվել է տետրահիդրոկանաբինոլ տեսակի թմրամիջոց։ 2021 թվականին հետազոտվել է 5885 օբյեկտ, 2022-ին 11256-ը։ Գործընթացը արագացել է, փորձաքննությունների քանակը ավելացել։ Փորձագիտական կենտրոնի տնօրենի խոսքով նոր սարքավորումները կրճատել են նաև փորձաքննության իրականացման ժամկետը։ Վերջին 2 ամսում շուրջ 5 անգամ կրճատվել են այս տարի գործարկված թեժ գծով ստացված զանգերը, որոնք հիմնականում վերաբերել են գործերի ուշացումներին։ Նոր սարքավորումները ձեռք են բերվել կառավարության աջակցությամբ բոլորովին ժամանակակից պահանջված սարքավորումներ են, և դա ասեմ ավելին, որ շարունակական է, ոչ թե ձեռք ենք բերել և դրանով սահմանափակվել ենք, այլ շարունակական նաև ձեռք ենք բերում։ Կլինեն նոր տեսակի ու ենթատեսակների հետազոտություններ, Դավիթ Ղուլյանը առանձնացնում է դրանցից ևս մեկը։ Նոր սարքավորումների շնորհիվ կարողանում ենք հայտնաբերել մրգողիների մեջի հավելանյութերը։ Դա բնական է, թե արհեստական է։ Փորձագետի տված եզրակացությունից է կախված քրեական վարույթի ճակատագիրը։ Փորձագետի աշխատանքը մենք շատ կարևորելով անցած տարվա համեմատ ունենք մոտ 92% աշխատավարձի բարձրացում, ևս նախատեսվում է 25-30% 2023 թվականին։ Փորձագետների համալրում ևս նախատեսվում է։ Այս տարվանից գործարկվել են նաև կենտրոնի նոր կայքը և տարբերանշանը։ Նարև Ոսկանյան, Էդմոնդ Հակոբյան, Լուրեր։